դպրոցը ընդգրկել են նաև իր միջազգային կապերը եւ անգամ ընտրությունների քաղաքական ընտրությունների ժամանակ չի դադարել իր գործունեությունը։ Ավելին, մենք հայտարարել ենք դպրոցի ընդունելության նոր փուլ եւ բազմաթիվ խնդրանքների օրձանոթի տակ ներքո որոշել ենք նաեւ երկարաձգել ընդունելության ժամկետը։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պայդելությամբ արդեն ունենք 100-ից ավել դիմումներ, սակայն եւ սոցիալական ցանցերում եւ առանձին հանդիպումների ժամանակ բազմաթիվ երիտասարդներ խնդրում են, որպեսզի մենք երկարաձգենք ընդունելության ժամկետը, որպեսզի իրենք հասցնեն դիմել։ Սա է պատճառը, որ մենք հետաձգում ենք ընդունելության ժամկետը, երկարացնում ենք մինչեւ ապրիլի 22-ը։ Ես ուզում եմ օգտվել առիթից եւ խնդրել բոլոր այն մարդկանց, ովքեր հետ կերված են դպրոցի գործունեությամբ, հասցնել հաստատությունները ներկայացնել ժամանակ։ Հաստատությունների ցանկին կարելի է ծանոթանալ դպրոցի պաշտոնական Facebook-յան էջում, ինչպես նաեւ հարաբերական ուսուցիչական պաշտոնական կայքում։ Պայմանները չեն փոխվել, այնպիսին են, ինչպիսին որ առաջին անգամ էին։ Մենք ընդունում ենք 20-ից 40 տարեկան երիտասարդ, մոտիվացված, արդեն կրթություն ունեցող կամ ուսումնառությունը շարունակող երիտասարդներին, անկախ իրենց քաղաքական պաշտպանելուց։ Ուզում եմ նորից հատուկ շեշտել, որ դպրոցի դռները բաց են տարբեր քաղաքական հայացքների տեղ մարդկանց համար, եւ առաջին շրջանավարտները կարող են վկայել, որ դպրոցում բացառապես գոյություն ունի քաղաքական մենաշնոր եւ քաղաքական մշակում, այսպես ասած, որովհետեւ մեր բանախոսների ցանկը եղել է շատ հայտարարել, շատ տարբեր մարդիկ են եղել դասախոսով, այդ թվում նաև հանդիմադիր քաղաքացիական գործունեության մարդիկ։ Առաջին շրջանավարտներից արդեն ունենք, օրինակ, Երևանում ավականում ընտրություններին առաջադրված տեխնացումներ հանրապետական ուսուցիչական ցանկից մի քանիսը, որքանով կարողացել են մեթվել նաև այլ ուսուցիչներ, անգամ օգտագործում էին այդ երիտասարդներին, ներառում էին այդ երիտասարդներին իրենց նախընտրական գործունեության մեջ խորհրդանական ընտրությունների կարոզարշավին, ինչը իհարկե ուրախացնող էր եւ վկայում էր նաեւ նրա մասին, որ դպրոցի գործունեությունը արդյունավետ է եւ պահանջված։ Ցախի երիտասարդների համար դասընթացը բաց է լինելու Արցախի քաղաքական ուժերի, քաղաքացիական հասարակության, պետական ծառայողների համար, որոնք կցանկանան սովորել։ Ցավոք, որոշակի քաղաքական համանախապում են ունենալու առաջին դասի նմանատիպ համարային դասընթացին Արցախում կարող է մասնակցել 50 երիտասարդ։ Մենք կազմակերպում ենք այդ երիտասարդների համար համարժեք արդիական ուսումնական ծրագիր, բավականաչափ խիտ, որպեսզի 7 օրերի ընթացքում կարողանան հաղորդել քաղաքական գիտելիքների անհրաժեշտ պաշարը, ինչպես նաև հրավիրելու ենք առաջատար բանախոսներին Հայաստանից, որոնք Լեռնային Ղարաբաղում աշխատող եւ ծառայող մարդկանց հետ միասին կկազմեն դասախոսական բանակ։ Ինչպես արդեն ակնարկեցի, հրավիրելու ենք նաև Արցախի առաջատար քաղաքական ուժերին, իրենց ղեկավարներին մասնակցելու համար։ Արցախում նույնպես ծրագիրը բաց է լինելու բոլոր քաղաքական ուժերի համար, անխտիր բոլոր, ինչպես նաև անհատ երիտասարդները նույնպես կարողանան դիմել որոշակի կոտայով։ Հասկանալով, որ մեծ հետաքրքրություն է լինելու, մենք ստիպված ենք սահմանափակում նաև քաղաքանակը, որպեսզի դա չազդի ուսումնական գործընթացի որակի վրա, եւ ուսումնական այն օպտիմալ քանակն է, որ մենք կարող ենք ներառել նման ուսումնական գործընթացի մեջ։ Եվրոպական մի շարք երկրների առանձին վերցրած ուղղային կենտրոնների հետ նմանատիպ դասընթացների եւ գործունեության փորձնացով, այնպես էլ վերազգային համաեվրոպական կառույցների հետ, ինչպիսին են օրինակ Մարտերս Սենտրը կամ Ռոբերտ Շումանի ինստիտուտը։ Նմանատիպ բանացային գործընթացը ինչպես գնում է, դրոցը կայանում է, զարգանում է եւ պատրաստ է իր փորձը տալ նաեւ այլ քաղաքական ուժերին, որոնք հետաքրքրված կլինեն այդ գործունեությամբ։ Ես չեմ կարող բացահայտել դա, որտեղ դրա իմաստը չեմ տեսնում, բայց դա ակնհայտ չի եղել, որովհետև նույն Facebook-ում հետևելիս բոլոր ընդդիմների գործունեությանը ես ֆիքսել եմ։ Դա չէ, որտեղ հենց Facebook-ին եւ դատաբեզում ցույցել, որ երբ դաշնակի կազմում բավականին շատ են դեպուտոս նորաձևաց, կամ դեպուտոսի սովորած երիտասարդներ։ Այդ հարցը մտածել էի գալուց, թե դեղում ցանկից։ Չեմ ուզում միանալ երկին իշխանության հետ կապող շրջանակների գործունեությանը եւ բաց ասեմ, որ այդ երիտասարդները մասնակցել են 1-ից ավել ընդդիմադիր քաղաքական ուժերի քարոզարշավին։
Խոստովանենք, որ քաղաքական մշակույթը Հայաստանում եւ մերի տված հարցը նաեւ դրա ենթատեքստներ կներեք ես մեկ անգամ վրա ուղում եմ տալիս։ Քաղաքական մշակույթը դեռ չի հասել այն մակարդակի, որ քաղաքական համագործակցությունը չդիտվի այսպես կոչված կլիենտալիզմ։ Պրոբլեմ է, որովհետեւ երկար տարիներ ձևավորված էր դիմության բացառապես մեկ կաղապար, որ պետք է լինի ռադիկալ, մարգինալ, երբեք չհամագործակցի իշխանության հետ եւ ոչ մի հարցում, բայց փառք Աստծո այդ կաղապարը կոտրվեց ցավոք ողբերգական իրադարձություններով ապրիլյան պատերազմով, բայց այնուհանդերձ կոտրվեց։ Եվ կարծում եմ այս քաղաքական մշակույթի համագործակցության, քաղաքական համակեցության կանոնները պետք է տարածել նաեւ, եթե չասեմ, հատկապես ակադեմիական դասավանդումը, կրթությունը, ուսումնառությունը, գիտությունը, մշակույթը, ստեղծագործական աշխատանքը պետք է դուրս մնան քաղաքական մեկնաբանություններից և քաղաքական քննադատությունից, որ այստեղ ակնհայտ է, որ շատ առաջատար քաղաքական գործիչներ կան, որոնց ես մեծ հաճույքով պատրաստ եմ անձամբ հրավիրել շարունակելու դասավանդել մեր դպրոցում։ Արտասահմանյան փորձագետների հետ կապված եղել են առաջատար փորձագետներ, որոնք եկել են Ռուսաստանից, տարբեր հետազոտական կենտրոններից, հակել Ամերիկայի Միացյալ Նահանգներից են ունեցել հրավիրյալ դասախոս, չեմ կարող ասել, որ նրանք եկել են հատուկ դպրոցում դասավանդելու համար, բացեմ գաղտնիք, որպեսզի հասկանանք, որ դա թանկ հաճույք չի եղել։ Մենք հետևել ենք լրահոսին, իմացել ենք, թե ինչպիսի փորձագետներ են գալիս ազգային ժողով, այլ միջոցառումների, քաղաքացիական հասարակության հրավերներով և փորձել ենք իրենց Հայաստանում լինելու ժամանակահատվածում նաև ներառել մեր գործունեության մեջ, այսինքն դասավանդումը մեր դպրոցում եղել է հավելյալ արժեք, որ իրենք ստեղծել են, ոչ թե հատուկ միջոցներ են ծախսվել, որպեսզի բերենք այդ մարդկանց Հայաստան։ Եթե ունենանք հավելյալ գումար, իհարկե մեծ սիրով կարող ենք ընդլայնել մեր հրավիրող դասախոսների ցանկը, բայց այս խոլում աշխատելու ենք հենց այդ սկզբունքով, հետևելու ենք, թե ինչպիսի դեմքեր են գալիս Հայաստան, փորձագիտական, քաղաքական հանրույթից և այլն, և փորձելու ենք մեր արտասահմանցի գործընկերներին անպայման շարունակել ներառել մեր քաղաքական ավանդակապետության մասին ինչ-որ թեզեր առաջ քաշել է, գաղափարական… Ես վստահ եմ, որ մենք լուրջ ասելույս ենք հավաքվել, լուրջ թեմայի։ Բարձրության, եթե հետևել եք իրենք հատապետի կեկնացնում, որ քաշել։ Կա քաղաքական դպրոցի ստեղծագործական պրոցեսը չպետք է ենթարկվի քաղաքական մեկնաբանությունների։ Կտրությունը ստեղծագործական պրոցեսը։ Ունի ստեղծագործական բաղադրիչը։ Հանրապետության գրեթե բոլոր դպրոցների ուսուցիչները և տնօրենները դուտեր են քաղաքական ուսուցիչներին։ Իրենց ուսուցիչական ակամբները կարող են ենթարկվել քաղաքական մեկնաբանություններից։ Այս ուսուցիչական պատկանելությունը չի կարող և չպետք է ազդի իրենց կրթական գործունեությանը, և կրթական գործունեությունը չի կարող սահմանափակել իրենց քաղաքական և քաղաքացիական ազատությունները, քանի մեր սահմանադրության և օրենսդրության պայման պահանջներ։ Պարոն Աշտիտյան, գուցե սկզբի մասին անդրադարձրեք ուշացա, ինչ արժեքներ են դավանել այս մեկ տարի կարգավորման մեջ, արդեն Անդրանիկ Մարքանյան անվան քաղաքական դպրոցում, և ինձ հետաքրքիր է մի քանի բան, որպես որ քաղաքական գործիչներ չեք կրթել այստեղ, օրինակ դուք սովորել եք ինչպես պահպանել սկզբունքայնությունը, սովորեցել եք սկզբունքայնությունը քաղաքական դաշտում, ինչպես լինել բարոյական, բայց քաղաքական գործիչներ, ինչպես չեն… Ամեն հարցը տալիս, ինչ-որ մեկին հիշում ես հարցը կացանցումը։ Ինչպես չկրտնել օրինակ իր վերադասի և պահպանել արժանապատվությունը, նման բաների պատահ զգում ենք, դուք սովորեցել եք նման բան։ Ես գիտեմ, որ ձեր խմբագրությունից մեզ մոտ ընկնդիրել եք, ես վստահ եմ, որ դուք տեղյակ եք մեր առօրյա գործունեությունից։ Չեմ հետաքրքրվել։ Ես վստահ եմ, որ դուք հետաքրքրվելու դեպքում կստանայիք ձեր բոլոր հարցերի պատասխանները, ավելին
կծանոթանայիք ներքին խոհանոցին, որը շատ մաքուր է։ Ինչ վերաբերում է բուն հարցին, ապա մենք դավանում ենք արժի համակարգի վրա խառսված քաղաքական գործունեություն, որը ունի նաև գաղափարախոսական հիմքեր։ Նորից կրկնեմ, դպրոցի իմաստը չի եղել ուղերների լվացում հոգու հանրապետական հուսարության գաղափարաբանության, ազգային պահպանողականության, քրիստոնեական դեմոկրատական ուսմունքի և այլն։ Բայց իհարկե մենք մեր տարբեր բանախոսներ անդրադարձել են իրենց դասախոսությունների ընթացքում նաև արժանապատվային կարևորության քաղաքական գործունեության մեջ։ Անգամ ես իմ բանախոսության մեջ այդ ոչ այդպիսի հեգնական մեկնաբանություններով, ինչպես դուք եք փորձում անել, բայց ավելի գլոբալ և ավելի վեր ընթացիկ ճղճին գործունեություն։